Աղջիկներ ջան, ողջունում եմ բոլորիդ։ Մի փոքր ցանկանում եմ պատմել այն անցած ճանապարհի մասին, որ ես սկսել եմ, երբ սկսեցի համագործակցել այս ընկերության հետ ու ընդհանրապես ինչ դժվարությունների ես հանդիպեցի։ Առաջին հերթին, երբ որ ես մտա այս ընկերություն, Faberlic ընկերություն, դա 3 տարի առաջ էր, այն ժամանակ ես դեռ 17 տարեկան էի, ուսանող էի ու ինձ առաջին հերթին անհրաժեշտ էր գումար, ճանապարհածախս եւ այլն, այլ խնդիրներ, գումարային ծախսեր եւ այլն։ Բայց քանի որ ես անչափահաս էի եւ չէի կարող աշխատել ոչ մի տեղ, ոչ մի գրասենյակ, ոչ մի խանութ ինձ չէին ընդունում, որովհետեւ ես չափահաս չէի եւ չէի էլ կարող աշխատել, ես կարդացի մի օր մի հայտարարություն, այնտեղ գրված էր օնլայն աշխատանք։ Փորձեցի մանրամասներին ծանոթանալ ու տվել հայտարարության հեղինակը, հետագայում դարձավ ինձ համար իմ նաստավնիկը։ Ծանոթացա, ներկայացրեցին, որ աշխատանքը տանից է եւ դա ինձ գրավեց, որովհետեւ ես չէի կարող դասերիս հետ մեկտեղ համատեղել եւ տանից դուրս գալ, իսկ օնլայն աշխատանքը ինձ ամենահարմար տարբերակն էր։ Քննարկեցի մայրիկիս հետ, տանեցիների հետ, համաձայնվեցին, մի խոսքով ես անցա աշխատանքի։ Սկզբում չկար ուսուցում, ես չէի մասնակցում ոչ մի սեմինարների, չկային նյութեր, չկային սեմինարների դասեր եւ այլն եւ այլն։ Իսկ ցանցային մարքեթինգը այն ժամանակ այդքան խորացված չէր, որ ինձ տային ինչ-որ աշխատանքային նյութեր կամ սովորեցնեին, թե ես ինչպես աշխատեի։ Ու այդ դաժան պայմաններում ես սկսեցի աշխատել։ Առաջին հերթին հետագայում ես հասկացա, որ պետքա նաև կատարեմ գնումներ։ Դե պատկերացրեք, ինչքան դժվար է 17 տարեկան աղջկա համար, որը դեռ ուսանող է ու իրեն գումար է անհրաժեշտ, մի բան էլ ինքը պետքա գումար ներդնի ու սկսի գնումներ կատարել։ Ես դա ներդրում համարեցի առաջին հերթին։ Ես սկսեցի աշխատել, բայց շատ քիչ էի գնումներ կատարում, երբ որ հասցնում էի անգամ, շատ անգամներ ես խափում էի տանը ու իմ գումարները հավաքում էի, այսպես ասած ծախսել եմ ինչ-որ շոր գնելու վրա, ես կողմանկում խափում էի ու հավաքում էի իմ գումարները։ Ու ես կարողանում էի ժամանակի ընթացքում քիչ-քիչ գնումներ կատարել, ինչ որ փոքրիկ ապրանքներ, որոնք ազում էին շատ քիչ գումար եւ շատ քիչ բալ։ Ժամանակի ընթացքում ես հիասթափվեցի, որովհետև 1 ամիս, 2 ամիս, 3 ամիս ես հասկացա, որ ես գումար չեմ աշխատելու, ու մի ընթացք ես դա խափելություն պատկերացրեցի։ Առաջին հերթին իմ նաստավնիկը, ում հետ ես համագործակցում էի, հիմնականում լինում էր զբաղված այն մարդու հետ, որ ես աշխատում էի, ուներ բալիկներ ու չէր կարողանում լիարժեք ժամանակ տրամադրել ինձ, իսկ ես կարծում էի, որ ես ոչինչ չպետք է անեմ, իմ փոխարեն պետք է անեմ նաստավնիկը, ու ես պետք է գումար աշխատեմ։ Այդպես ես դուրս եկա, որոշ ժամանակ, ամենայն դեպս երկար ամիսներ անց, 8 ամիս թե 1 տարի անց, ես տեսա Գայանեի էջը, ես անընդհատ հետևում էի բարբերաբար, ինչ հաջողությունների հասավ, ինչ սեմինարներ էր մասնակցում, ուր էր գնում, որտեղ էր հանգստանում, ես այդ ամեն ինչին ուղղակի հետևում էի հեռվից, օնլայն տարբերակով, ու ես մի օր որոշեցի նորից վերանայել էս ամեն ինչը, հասկանալ որտեղ եմ ես սխալ եղել ու հասկանամ ընդհանրապես ոնց կարամ անեմ, որ նորից սկսեմ։ Երբ որ ես տեսնում էի այդ հաջողությունները, ինչ որ ամիսներ անց մեկը դառնում էր տնօրեն, մեկը իր բանկային կտրոններն էր ցույց տալիս, մեկը շնորհավորում էր մյուսին, որ շնորհավորում եմ, դու դարձար, դու հասար քո նպատակին, ու ես սկսում էի մտածել, լավ, եթե ես եմ, ես չեմ ստացել գումար, ես սխալ եմ եղել, եթե ընդհանրապես էս ամեն ինչը խափեություն է, ինչպես են էս մարդիկ այդ բանկային կտրոնները դուրս բերում, ինչպես են շնորհավորում, ամեն դեպս ոչ մեկ պարապ չի, որ ինչ-որ մեկը մեկին շնորհավորի կամ ուղակի ձևական ինչ-որ նյութեր տեղադրի։ Ես սկսեցի վերանայել այդ ամեն ինչը, գրեցի Գայանեին, ասեցի, Գայ ջան, բարև, ո՞նց ես, ինչ ես մտածում, ես կարամ նորից սկսեմ։ Գայանեն ասեց, ես գիտեի, որ դու հետ ես գալու։ Ես մինչև հիմա հիշում եմ այդ ու համենայն դեպս միշտ եմ հիշելու իմ ամբողջ համագործակցության ընթացքում, որին սպասել են, կարծում եմ այդ ամեն ինչը ես թողել եմ իմ հետևից, որ ինձ սպասել են։
Ու աղջիկներ ջան, ես սկսեցի նորից աշխատել, լավ ինձ ուղարկի։ Ես ինչ պետքա սովորեմ, ես ինչ պետքա նայեմ, առաջին հերթին Գայանեն բացատրեց, որ ես պետքա սովորեմ։ Իսկ այն ժամանակ ես չէի սովորում, ես ուղղակի ուզում էի վրաս գումար աշխատել, ինչքան հնարավոր է շուտ։ Ես պետքա սովորեմ, ես նստեցի, սկսեցի գրառումներ կատարել, գնացի խանու, տետրեր առա, գրիչներ վերցրեցի ու սկսեցի մանրամասն արդեն գրառումներ անել, նայել Գայանեի նյութերը, ինձ տրամադրեցին արդեն դասեր, որ այն ժամանակ չկար կամ ինչ-որ տալիս էին, այն ժամանակ ես լուրջ չէի վերաբերվում, ինձ տրամադրեցին նյութեր, ես սկսեցի գրառումներով աշխատել և այդպես շարունակ, սկսեցի արդեն հրավերներ անել, բայց արդեն սովորած տարբերակով, ես արդեն մեծ էի, չափահաս էի և համենայն դեպս կարողանում էի մայրիկից բացատրել, որ այդ ամեն ինչը իմ համար է, իմ ապագայի համար, ու կարողանում էի այնպես անել, որ ինքը հասկանա, որ մեր տան գնումները պետք է մենք կատարենք այս խանութից, օնլայն խանութից, ու ոչ մի տարբերություն չկա, որ ինքը կարող է ամսվա ընթացքում մի քանի անգամ իջնի խանութ, կես-կես ապրանքներ անի ու նույնը կարա կատարի մեկ անգամ, բայց ամբողջ ամսվա համար։ Ես այդ ամեն ինչը հաջողությամբ բացատրեցի մայրիկիս ու ստացվեց այնպես, որ ես հասա իմ նպատակին ու ինքը սկսեց իր գնումները տեղափոխել ճիշտ սկզբում քիչ մասով, բայց փորձ համենայն դեպս կարողանում էի կատալոգների ընթացքում կատարել գնումներ ինձ համար, իր համար ու ընդհանրապես տան համար։ Իհարկե ի շնորի, որովհետև այդ ժամանակ էլ ես դեռ գումար չէի աշխատում ու ասեմ, մինչ նորից սկսել է համագործակցությունը, ես աշխատել եմ Երևանում, Անշարժ գույքի գործակալությունում, ես առավոտյան 7-ից դուրս էի գալիս ու իրիկունը 9-ին տուն էի մտնում, ինչի համար, որովհետև ես աշխատում էի գործատուի մոտ ու շատ դաժան էր ինձ համար, պատկերացրեք, ուժասպառ եղած ամեն օր, իսկ իրակի օրերն էլ, որ համարվում էր ոչ աշխատանքային օր, այսպես թե այնպես մի պատճառ գտնում էին, որ մեզ կանչեին աշխատանքի ու ես մի օր հոգնեցի այդ ամեն ինչից, ես հոգնեցի, որ պետքա ընդհանրապես ամեն օր տանից բացակայեմ, ես տանեցիներին չէի տեսնում, այսպես ասեմ, տունը կարոտում էի ու այդ ամեն ինչը ինձ դարձավ պատճառ, ինձ դրթեց, որ ես նորից սկսեմ համագործակցություն։ Ես նյութեր նայելուց հետո, ամեն ինչը սովորելուց հետո սկսեցի հրավերներ անել, բնականաբար սկսեցի մերժումներով, որովհետև բոլորը մերժում էին ու ես էլի նեղվում էի, բայց այս անգամ ես որոշել էի առաջ գնալ, որովհետև երկրորդ անգամ էի հետ եկել արդեն ու հաստատ չէի ցանկանա հուսախապանել Գայանեին ու առաջին հերթին իմ տանեցիներին, որովհետև այս անգամ այսպես ասած համոզել էի իրենց, որ այս անգամ լավ է լինելու, հավատացեք, այն անգամ ես էի մեղավոր, ես լուրջ չէի վերաբերվում։ Ու այս տարբերակով ես սկսեցի աշխատել, մերժումներ էին ինձ հանդիպում ու ընդհանրապես այդ ամեն ինչը սկսելուց էլի շատ դժվար էր։ Ես ժամանակի ընթացքում կարողանում էի իմ գնումները տեղափոխել ու արդեն հասկացա, որ լավ, ես չեմ կարա անընդհատ կախում ունենամ Գայանեից, Գայանեին խնդրեմ ինձ նյութեր ուղարկի, ես փորձեցի նոր նյութեր ձեռք բերել, նոր նյութեր էի գտնում, նայում էի, ուղարկում էի, ասում էի, սա ոնց նայեմ, նա ոնց նայեմ ու կամաց-կամաց բացատրելու շնորհիվ ես հասկացա։ Այդ ժամանակ արդեն հրավերների ընթացքում ես ունեի թիմ, որը 100 բալի շրջանառություն էր կատարում, իսկ այն ժամանակ ես չէի հասկանում անձնական 50 բալի առավելությունը, հիմա դա էլ կպատմեմ։ Ես չէի հասկանում այդ ամեն ինչը, էլի լուրջ չէի վերաբերվում, շատ մեծ քանակի գնումներին ես չէի պատկերացնում, ոնց կարամ անձնական 50 բալի գնում անեմ։ Այդ ժամանակ իմ թիմը արդեն 100 բալի ապրանքաշրջանառություն էր կատարում ու ես հասկացա, որ ես պետք է սկսեմ ինքնուրույն սեմինարներ անցկացնել, ինքնուրույն նյութեր կազմել, տրամադրել իմ թիմին ու ես այդ պատասխանատվությունը վերցրեցի իմ վրա, ինքս զանգեմ, առաջի անգամ զանգում էի թիմին, այսպես վախեցած, շփոթված, չգիտեի ինչ եմ խոսելու հետները, առաջին զանգեր եւ այլն, ես զանգերի ընթացքում անգամ շատ անգամ եղել է, որ մոռացել եմ ինչ պետք է խոսեմ, այդպես խայտառակ վիճակ էր իմ մոտ։
Բայց ժամանակի ընթացքում շատ խոսելու, շնորհիվ, շատ նոր նյութեր նայելու շնորհիվ ես փորձ ձեռք բերեցի։ Անցավ ժամանակ, ես արդեն 600 բալեի, 600 բալի ապրանքաշրջանառություն էի կազմակերպում, անցավ ժամանակ արդեն հասցրեցի 1000 բալ։ Կատալոգների ընթացքում այդ բալը տատանվում էր, բայց ես այդ ժամանակ արդեն ունեի փորձ։ Ես այդ ամեն ինչը արդեն տեսել էի, իսկ այն նախորդ անգամ, երբ որ ես աշխատանքի էի անցել, ես 100-200 բալից ավել չէի անում, որովհետև այն ժամանակ ես լուրջ չէի վերաբերվում առաջին հերթին, ինքս լուրջ չէի վերաբերվում աշխատանքին։ Ու ժամանակի ընթացքում ես հասա այդ փորձին, հասկացա ցանցային մարքեթինգի կարևորությունը, աշխատելով մերժումների հետ, աշխատելով ինքս ինձ վրա, նոր նյութեր նայելով, ինքս ինձ ստիպելով, ես հասա արդեն տնօրենի թեկնածուի ստատուսին, ես հասա այդ թիմին, ես ունեցա լիդերներ, ժամանակին ես նեղվում էի, որովհետև ես չունեի լիդերներ, թիմում կային մարդիկ, ուղակի այնպես գնումներ էին կատարում, բայց ինձ հետ հավասար չէին տանում աշխատանք, ինձ չէին օգնում ու այդ ամբողջ աշխատանքը ինձ վրա էր։ Իսկ հիմա ես հասկացա նաև գնահատել գործընկերոջը, ես հասկացա աշխատանքին ցանցային մարքեթինգին լուրջ վերաբերվել, ես հասկացա, որ սա իմն է, հասկացա շատ-շատ մանրունքներ, որ ժամանակին ես դրանց լուրջ չէի վերաբերվում և չէի կենտրոնանում դրանց վրա։ Դե աղջիկներ ջան, ուզում եմ բոլորիդ ասել, որ ցանցային մարքեթինգը դա ձեր սեփական բիզնեսն է։ Դա ամենաբարձր վարձատրվող մասնագիտությունն է, որ դուք կարող եք կատարել։ Ամենաբարձր վարձատրվող մասնագիտությունն է, որի շնորհիվ ձեր բոլոր նպատակներն ու երազանքները կարող են իրագործվել։ Ամենաառաջինը դուք պետք է կատարեք ինքնուրույն աշխատանք, պետք է ինքնազարգացվեք, ինքնակրթվեք, միշտ նայեք նյութեր, միշտ լուրջ վերաբերվեք, չնեղվեք ոչ մի մերժումից, որովհետև մերժումները միշտ լինելու են, ու ընդհանրապես հետևեք ձեր նպատակին, ունեցեք նպատակներ, դրեք ձեր առջև նպատակներ, և համոզված եմ, քրտնաջան աշխատանքի միջոցով յուրաքանչյուրդ կհասնեք ձեր նպատակներին, և ինչպես որ ես հասա, և սա առաջնային կետն է ինձ համար, ես արդեն հասել եմ նրան, որ ես կարողանում եմ կատարել անձնական 50 բալ հանգիստ, որովհետև ես հասկացել եմ դրա կարևորությունը, օնլայն խանութի կարևորությունը, ես ժամանակին որքան անիմաստ գումարներ էի վատնում դրսի սովորական ավանդական խանութների վրա ու չէի ստանում դրա դիմաց ոչինչ, ես հասկացա, գնահատեցի օնլայն խանութի առավելությունը, ես հասկացա, որ ես վարում եմ իմ սեփական բիզնեսը, ես հասկացա, որ ես բիզնես լեդի եմ, իրականում շատ եմ սիրել այդ արտահայտությունը, ես հասա նրան, որ ես ինքնուրույն եմ հիմա, ստանում եմ ինքնուրույն եկամուտ, ու ընդհանրապես ես հասկացա, որ սա իմն է, ոչ թե ես աշխատում եմ գործատուի մոտ, այլ աշխատում եմ ինքս ինձ մոտ, ես եմ իմ տնօրենը, ես եմ իմ ժամանակը կառավարում, ու հուսով եմ, որ այս խորհուրդները ձեզ շատ կօգնեն, որ կարողանաք ինքնուրույն լինել, ձեր սեփական բիզնեսը զարգացնել և արդեն հասնել մեծ եկամուտների, ուղղակի եղեք անդավաճան ձեր նպատակներին և մանրամասն քրտնաջան աշխատանքի շնորհիվ գնացեք առաջ և հասեք ձեր նպատակներին։ Բոլորին հաջողություն եմ մաղթում, բոլորին հաջող աշխատանք և ծաղկում բիզնես։